Հայաստանի կառավարությունը հրապարակել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի փաստաթղթերը։ Ընդունվել է Եվրամիություն Հայաստանի Հանրապետություն համագործակցության նոր ռազմավարությունը։ Մեր համագործակցությունը բարձրացրինք ռազմավարական մակարդակի՝ Միրզոյան։ Այսօր հայտարարում եմ 15 միլիոն եվրոյի մասին, որն ուղղվելու է խաղաղությանը և ավելի դիմակայուն Հայաստանին՝ Կայա Կալաս։ Պատրաստ ենք աջակցել նորմալացման գործընթացին, աշխատում ենք նաև Ադրբեջանի և Թուրքիայի հետ՝ Կոս։ TRIP նախագիծը դիտարկում ենք որպես ճանապարհ, որը կկապի Կենտրոնական Ասիան Եվրոպայի հետ՝ Կոս։ Եվրամիությունը մտադիր է ադրբեջանցի ընդդիմադիր քաղաքական գործիչ Ալի Քերիմլիի ձերբակալության հարցով կապ հաստատել Բաքվի հետ՝ Հիպեր։ Ռուս-ուկրաինական պատերազմը հասել է մի կետի, երբ սպառնում է Սև ծովում անվտանգությանը՝ Էրդողան։